예복 부, 예복 부인, 서포, 아멘. 마리 예레코, 시리리 하바다치알, 쿠레리 예비 바이브넷, 시리리 하이보르틱, 헌트룸엠 나흐 미아날린스, 예반 미차페스, 따라첼, 스프렐, 시에라네 라이수르 예테레, 워피시 라인 장바스네르 미아난, 예프 스크센크, մեր խոսակցությունը։ Խնդրում եմ տարածեք, սիրելի ժողովուրդ, որ շատ մարդ անմիջապես միանա մեզ։ Ես միշտ ասում էի այն մասին, որ այս էջը ռումբ է, և այն քանդելու է սադանայի տունը, որը կառուցեց Գարեգին բե ստահակ չկաթողիկոսը։ Այսօր, ինչպես որ տեղեկացանք մայրաթորի որոշ միաբաններից, Գարեգին Բեն այդքան սարսափած է մեր այս հուժկու գործընթացից, որ սկսել ենք, և նախ և առաջ ինքը, որ պրիմիտիվ մարդ է, նա չի պատկերացնում մեր մարտավարությունը, մեր ստրատեժին, և նույնիսկ այսօր շատ վախեցած էր և չգնաց Գայանե, չգնաց այսինքն պատարակին, և պիտի տեղեկացնեմ, ինչպես միշտ, ինչպես ամեն կիրակի, շատ քիչ մարդ է լինում այնտեղ, որովհետև այսօր արդեն իսկ այդ տրամադրությունները, որ մենք սերմանում ենք ուղիղ եթերի միջոցով այստեղից, նրանք իրենց արտացոլումը գտնում են նաև մեր լայն շերտերի մեջ, մեր ժողովրդի տրամադրությունները փոխվում են։ Այսինքն այն ատելությունը, սկզբից հակակրանք հետ փոխվեց ատելության իր գործերի համաձայն, արդեն իսկ դառնում է ընդվզում։ Խնդրում եմ տարածեք, սփրեք և շեր արեք այս ուղիղ եթերը։ Բազմահազար մարդիկ մեզ պետք է տեսնան այսօր, սիրելի ժողովուրդ։ Շատ լուրջ խոսակցություն ունեն։ Երեք ես խոստացա, որ մենք պետք է սկսենք մարտական տրամադրությամբ և մարտական գործողությունները, հաշվի առնելով ներքին այդ խոհանոցում, ինչ որ տեղի է ունենում մայրաթորից ներս իրավիճակը, մենք որոշեցինք ևս թուլացնել իրենց պաշտպանողական դիրքերը։ Անշուշտ ինք ամեն կիրակի ոստիկաններ է կանչում այնտեղ, սակայն հարց այն է, որ ուր է արդեն այս չակերտավոր ընդդիմությունը, այդ իր համախոխ գաղափարակից իր եղբայրները, հա, սադանայի մեջ, ուր էին նրանք։ Նրանք էլ արդեն վստահությունը կորցնում են, տեսնալով իր վախը, այսինքն չափում ենք, մենք իր վախը ամեն անգամ չափում ենք այստեղից, և նա արդեն իսկ այսօր վախեցած է, քանի որ չկային այս ստահակները, իրեն պահապան այս չարեշտակները, նա չգնաց եկեղեցի։ Սակայն սա ոչինչ չի նշանակում, նա ունի նստավայր, և վերջի վերջի ինչքան պետք է թաքնվի եկեղեցի չգալով, և առհասարակ Հայաստանից այս զգացության մեջ նա դժվար թե կարողանա փախնի։ Անշուշտ ոչ մի բան չի բացառվում, բայց եթե նա փախնի մեկ ուղղությամբ, այսինքն տոմս առնի ու գնա Արհավիթյան, մենք իր մասին ոչինչ չիմանանք, չլսենք իր մասին, ուրեմն կհամարենք, որ իր բախտը հերթական անգամ, ինքը շան բախտ ունի, բերել է, և նա խուսափել է արդարադատությունից, խուսափել է ժողովրդի դատից, պատասխանատվությունից։ Խնդրում եմ տարածեք, սփրեք և շեր արեք այս ուղիղ եթերը։ Մենք պատրաստվում ենք, սա լուրջ գործընթաց է, պետք է հասցնենք հուժկու հարված, այսինքն մեր հարվածը պետք է լինի ոչ այն նոր Հայաստան, նոր հայրապետի, նոր հայրապետ այդ շարժման նման մի հարվածը, որը արդյունքում եղավ ապարդյունք, և արդյունքում որևէ դրական
բան չգրանցեց, հա հաղթանակ չեղավ, ոչ թե դրա համար, որ Հայկ Գորյունը կամ իր համակիրները մասնակիցները այդ շարժմանը տրամադրված էին տանուլտային, ոչ, նրանք ճիշտ մարտավարություն չտարան, ես այն ժամանակ դեռ ասեցի իրենց, բայց քանի որ իրենք էին նախաձեռնել, քանի որ իրենք պատասխանատվություն էին ստանձնել, հետևաբար ոչ լսող կար, ոչ էլ ես ինձ իրավունք կվերապահեի, խոսեի եւ իրենց ինչ որ ուղղություն տայի։ Այժմ մենք անում ենք այն, ինչ որ մեզ առաջնորդում է, ինչ որ մեզ թելադրում, ինչ որ մեզ սրտի մեջ դրել է Աստված։ Ամեն մի անձ այսօր ազգից, ով որ հետևորդն է այս շարժման, պատմական արդարության վերականգնման եւ եկեղեցվո մաքրման այս նախաձեռնության, նա Աստուծո զինվորն է։ Ի վերջո մենք Աստծո բանակ ենք, որտեղ մենք մարտնչում ենք չարի եւ սատանայի դեմ։ Յուրաքանչյուր քրիստոնյա անհատը նա այս երկրավոր ժամանակավոր կյանքում պետք է լինի զինվոր, տիրոջ զինվորը, որ պարքարում է սատանայի եւ մեղքի դեմ։ Քանի որ մեր մեղքերը մեր մեջ այդ անձի գայթակությամբ, այսինքն իր արատավոր գործնեությամբ, իր սրբապիղծ վարքագիծը, իր ամբարոյական այս մարդ լինելու հանգամանքը, հա, ես չեմ ասում, որ չկայացած, չկա այնտեղ կաթողիկոս, չի էլ եղել երբեք, ոչ մեկ վարքյան չի եղել, այս բոլորը միշտ վանել է մեր լայն շերտերին եկեղեցուց, եւ երբևիցե եկեղեցու մեջ այս մարդիկ չեն կարողացել երբևիցե գտնեն մխիթարություն, զգան, որ իրենք իսկապես ուրեմն այն տեղում են գտնվում, այն վայրում են գտնում, որ իրենց երկնավոր հորտունն է, եւ այնտեղ իրենք իրենց հոգիները պետք է փրկեն եւ պետք է ապրեն լիարժեք հոգևոր կյանքով։ Այսինքն պատճառը միշտ եղել է այս անձը, 21 տարի քիչ ժամանակա հատված չէ, այս էջը, ամոթալի սև էջը, խայտառակ էջը մեր ժողովրդի համար, մեր ամբողջ ազգի համար եւ եկեղեցու նորագույն պատմության մեջ, մենք ձեզ հետ միասին պետք է կերտենք նոր պատմություն եւ պետք է թերթենք, պետք է կոցենք այդ խայտառակ ամոթալի էջը։ Խնդրում եմ տարածեք, սփրեք, շեր արեք այս ուղղությունը, որտեղ հազարավոր մարդիկ մեզ պետք է տեսնան։ Անշուշտ մեր մարտավարությունը մշակված է եւ մեր քայլերը հաշվարկված են, այսինքն մենք խաղում ենք շախմատ այս մարդու հետ։ Չորրորդ խոզի գեղացին քայլ է գցել, մենք չունենք այդ փողերը, ինչ որ նա ունի, մենք չունենք այդ հնարավորություն, այսինքն սև մութ սատանայական ուժերը, որ կանգնած են իր թիկունքում, սիոնիստական, մասոնական, կրեմլի մաֆիան, ես չգիտեմ, այս բոլոր ուժերը, որ Բեր Լազարով եւ այլն, որ կանգնած են իր մեջքին, հա, բայց նա մոռանում է, որ նա Աստծո մարդը չէ, այլ Աստուն տհաճ, Աստուն հակառակ մի անձ է, իսկ մեզ հովանավորում են սուրբերը, տիեզերական սուրբերը, մեզ համար նրանք բարեխոս են, մեզ պահապան են երկնքի զորքերը, զորությունները, այսինքն հեշտակները, հեշտակած դասը, եւ ի վերջո Աստված իր սուրբ հոգով լցնելով, իմաստություն տալով մեզ հնարավորություն է տալիս այս անարժաններից կերտելու նորագույն պատմությունը, այն է մաքրել եւ ազատագրել մայր աթոռ Սուրբ Եշմիածինը ստահակ գարեգին անառակից։ Ուրեմն սիրելի ժողովուրդ, ես հոսք էի տվել երեկ, որ ձեզ պետք է այդ
փաստը, որի մասին մի քիչ խոսեցի, շատ մշուշոտ երեք, ձեր ուշադրությանը պետք է հանձնեմ ամբողջությամբ։ Հայ Կոմիտաս Ստահակ Չվարդապետը, որը նիսի Սուրբ Մարիամ Աստվածածնին եկեղեցվո մեջ, այս տոներին Սուրբ Ծնունդին Վարչապետին առաջադրեց մեղադրանք, մեղադրեց իրեն կաշառակերության մեջ, որ նա վաճառել է Հայաստան, Արցախը, ամեն ինչ վաճառել է, եւ իրեն արժանավոր մարդիկ անեցք են գիշերցերեք տալիս, իրեն իր կնոջը խառնեց նույնիսկ, եւ զավակներուն այն փոքր երեխային էլ, այդ մատխաշ երեխային են մեջը դրեց, եւ այսպիսով մեղքը բարդելով իր վրա, որ ասեց, պահ մը կգա, որ կմտածենք, հա, որ մեկի կամակորության, անգիտության, այսինքն տեսեք, մեծ-մեծ խոսացողը, կուսակրոնը, ուխտադրուշ, որ ունի, բանից պարզվում է ոչ միայնակ մեկ ընտանիք, նաև ուրիշ բաներ ունի, հիմա ես ձեզ կասեմ ինչ ունի նա, խնդրում եմ տարածեք, սփրեք, շեր արեք այս ուղղկետերը, հազարավոր մարդիկ մեզ պետք է դիտեն, ուրեմն այսօր դուք կարող եք մտնալ եթերից հետո իմեջը և տեսնալ, այնտեղ գնացին մարդիկ Երևանի մեջ, ուրեմն հասցել Քրիստաֆոր փողոցի 61 համար շենք, հեռախոսի համարով, ուրեմն օթելին կամ հյուրանոցի անունը բոնժուր է, բոնժուր է, երեք հարգանի շենք է, ավելի շատ նման է առանձնատնի, 13 մոտավորապես, ես ինչպես որ հաշվեցի, չգիտեմ, ես ֆասադից է, որովհետև նկարը, չգիտեմ, հետևի մասն էլ ընդվորում պետք է լինի, ամենայն դեպս, առնվազն 13 համարանոց է այդ հյուրանոցը, այսինքն 13 սենյակներ ունի, և այդ հյուրանոցը ինչպես վկայեցին հարևանները շրջակայքում, որտեղ շենքերի մեջ է, բնակելի շենքերի մեջ է նա գտնվում, ասեցին են տերտերի, ասեց, օբյեկտը, ուրեմն սա պորնկատուն է ավելի շատ, այսինքն մեկ գիշերվա համար կամ մեկ ժամվա համար, անառակությունների համար ծառայող հյուրանոց է, որտեղ որ բերում տանում են չացած կանանց եւ այլն, եւ այնտեղ զվարճանում են, ահա, խնդրեմ, եւ գիտեք ինչի հայտ եկավ, իհայտ եկավ եւս մեկ բան, ասեցին սա միակը չէ, սա միակը չէ, եւս ասեց երեք կա, մեկներ ուրեմն Վատիկանում է գտնվում, պատկերացրեք, պատկերացրեք այս մարդը, երևի այնտեղ էլ այսպես փոքր բան է, ես եղել եմ Ատիկանում, որ իմանայի այն ժամանակ, երբ որ եղել եմ, եթե իմանայի այդ տեղեկությունը շուտ, ես անշուշտ այդ տեղ պետք է գտնայի, բայց մի օր Աստված տա, նորից գնամ, ուրեմն անպայման պետք է տեսնամ, հետևեմ այս հյուրանոցին, բայց հարցը դրա մեջ չի, հարցը դրա մեջ է, որտեղից են այս գումարները այս մարդու մոտ, հա, կուսակրոն Վարդապետի մոտ, որ նա կառուցել է հյուրանոցներ, ունի ռեստորան Մարսելի մեջ, և ուրեմն այնտեղ մի տիկին բացեց, և շատ հետաքրքիր բան, ուրեմն երբ որ հեռախոսով կապնվեցին, հեռախոսի համար էլ կա, այնտեղ կարող եք երկու հեռախոս կա, իդեպ ես մեկ հեռախոս եմ, ընդամենը մոբայլն եմ թողել, որ միշտ պատասխանեն, և կա նաև քաղաքային հեռախոս, ուրեմն երբ որ պատասխանեց, ասեցին ձեր անունը ինչպես է, ասեց Արփինե, բայց երբ որ այդ Արփինեին տեսան, ասեցին ոնց որ Կոմիտասը դրած լինի այնտեղ, մենակ յուբկայով, ընդ որում կա կասկածներ, որ նա իր դուստրն է Կոմիտասի, սա պետք է ճշտենք անշուշտ, ուրեմն մարդը, որ ապօրինաբար կոռուպցիայով է զբաղվել, Գարեգին Ստահակը իրեն փող է տվել, բնականաբար,
որպիսի նա իրեն ստորակարգ հերթական ծառայությունը մատուցի, քանդի Նիսի եւ Կոտ Ազուրի, թող Նիսի հայությունը մտի գնե ինձ, ականջի օղ անելով, ում են նրանք բերում, Սիլիբիլի անում, տեսել եք, չէ՞, այդ նկարները ձեզ ցույց տվեցի, որ ուտացնում են իրեն, պատարակից հետո, հետո այդ ֆոտոները քաշում են, մեզ են ուղարկում, ոնց է նա խժռում, դրանք են անբարոյական, անշուշտ ուտելու մարդու ուտելիքի վրա կամ ուտելու վրա դա տգեղ է շատ անել, բայց բոլոր պարագաներում, տեսեք այս անձը, պաստորեն, մեծահարուստ է, հա, մեծահարուստ է, որը կուսակրոնությամբ անվան տակ թաքցնում է իր հանցագործ, հա, կոռուպցիոներ, մաֆիոզ լինելը, այսինքն մի ստահակ, որը ապօրինաբար այս ընտանիքներ ունի, ամպեր է իրենց պահում, որդին հստակ է, դա իչ մի ազնա մեջ, որ կինը բողոքում էր, բորում էր, այնտեղ ասում էր, արի այս սրիկա, տղայի տեր կանգնի, եւ սա միակ օրինակը չէ, այսինքն հովանավորչությունը գալիս է Գարեգին Բեյի, չէ, ինքը շատ գիտի լավ պատմությունը իր, այսինքն ինքը խոցելի անձ է, կառավարելի անձ է, եւ ես ինչի համար այս մանրամասնությունները, ես հիշում եք ասեցի ընդամենը մի քանի ուղիղ եթերներ առաջ, ասեցի բոլորի վրա ես նյութ ունեմ, սաղի լեզուները պիտի այս մկրատով, ասեցի, կտրելու եմ ես, կարճացնելու եմ բոլորի լեզուն, որովհետև ես հնարավորություններ ունեմ, տեղեկություններ ունեմ, եւ եթե մեկը սկսում է իրեն ավելորդություններ թույլ տալ, մասնավորապես հիշում եք Միքայել Աջապահյան, այս Թուրքի Մայլու Միքայելի, մենք լուսանկարները հրապարակեցինք այն կնոջը, ում հետ որ նա կենացում է, Եզրասի նկարները Եվայի հետ, հա, եւ գիտեք ինչքան կա, մենք այսինքն կարանք ամեն օր չէ, ամեն ժամ հրապարակել, հիմա ես չեմ ուզում ամբողջ եկեղեցին այս սկացությանը գա, չեմ ուզում, որտեւ մենք հավատում ենք ապաշխարության խորհրդին, մենք հավատում ենք նրան, որ մարդը կարող է զղջալ, ուղղվել, եթե խոսքը գնում է շարքային հոգևորականների մասին, ոչ ուխտադրուժների, զոր օրինակ Կոմիտաս Սահակը, որը ոչ միայն իր կուսակրոնության ուխտն է դրժել, այլ նաև ինքը աղքատության ուխտն է դրժել, որտև նա պետք է զբաղվել գիտությամբ, հոգևոր, հա, աղոտկով, ուսուցաներ, ավետարանը քարոզել, իր գործը դա է, իր գործը, նույնիսկ Նիսում նա գործ չունի, Նիսում պետք է քաղանա լինի այնտեղ ծառայող, նույնիսկ այնտեղ իր տեղը չէ, սա ծխատեր ծուխ է, որովհետև այնտեղ կոնկրետ, եւ քաղանան պետք է ամուսնացյալ քաղանան այդ ծուխի հետ աշխատի, այսինքն իր հոգևոր գործունեությամբ զբաղվի, ծառայություն մատուցի Աստծուն եւ ժողովրդին, լավ, ինքը գնաց այնտեղ, որպեսզի քանդի իրենց տունը, Գարեգինին սկուտեղու վրա մատուցի այն, ինչ որ ինքը ուզում է, կանոնադրության դրույթը պետք է փոխվի, եւ բոլոր միջոցները, ֆինանսական, հա, կալվածքները ամենը անցնի իր գրպանը, այս սա համար է ամբողջ պատմությունը, հիմա քանի որ նա չափ անցավ, վարչապետի թասիբին նա կպավ, հա, եւ ամենակարևորը ի՞նչն էր այստեղ, որ նա զրպարտում է մարդուն, անկախ դրանից վարչապետ է, թե սովորական մի մարդ է, նա զբաղվում է ինչով, եւս առավել երբ որ երկրի ղեկավարի մասին է խոսքը գնում, այս նեղորվա մեջ, հա, երբ որ մենք պարտվեցինք պատերազմ, ինքը կրակի վրա յուղ է լցնում, պաստորը, եւ Գարեգին Բեստահակի սադանայապար Սուրբ Հոգու դեմ հայոհող ավազակապետի ամենայն հայոց, թելադրանքով է նա դա արել, հետո Գարեգին նա հայհոյել է իրեն, հրաժարվել է, այսինքն իր խոսքերից, եւ ասել է, որ քանի գլխանի ես, թենց գործ ես անում, որտեղ տեսավ ինտերնետը պայթում է այս նյութերից, հիմա հարց են տալիս, դու մեզ ցուցմունք ես տալու, ես այստեղից դիմում եմ բոլոր Հայաստանի Հանրապետության իրավապահներին, բոլոր իրավապահ ուժերին եմ դիմում, պաշտոնապես եմ դիմում, իբրև Տեր Սահակ Քահանա Գալստյանս, Եվրոպայի Միության քաղաքացի, եւ ես հետևելու եմ այստեղից, այսինքն
դեպքում ես միջոցներ եմ ձեռնարկելու այլ եվրոպական կառույցների խողովակով։ Այսինքն չպիտի անտեսեն այս իմ խնդրանքը եւ պահանջը։ Մասնավորապես ես ուզում եմ շեշտը դնել, հիմա հարկերը վճարելա թե չէ այդ ստահակ կոմիտասը, հա, հարկային տեսությունը, միջոցները, այդ գույքերն որտեղից, վարդապետ է նա, ինչքան են աշխատավարձտան, ես գիտեմ իսի աշխատավարձ ինչքան է, նիսում 1300 եվրո փող է ստանում, այդտեղ այդքան թանկ է ապրելը, որ ծերը ծերին հասնելով ես ապրում այդ փողով, այսինքն ոչ թե շքեղություններ քեզ դուք չես կարող տալ, նույնիսկ դու պետք է ամեն շաբաթ, այսպես ասած, հաշվարկված ուտես, սնունդ առնես, ինչ որ պետք է, հա, այդպես բան չկա, ուր մնաց, որ դու փող հավաքես, հյուրանոցները կառուցես կամ առնես պատրաստի շենքի մեջ, ուրեմն սա ֆանտաստիկայի բանից է, ժանրից է, հետևաբար սա շատ լուրջ գործ է, շատ լուրջ մեղադրանք է, քանի որ ինքը խոտեց իր քիթը դրա մեջ, իր քթից եմ ես բերելու, ինքը գիշերցերեք իմ երազին, ես իրեն երազին պիտի գամ, իրեն փորձանքի պիտի բերեմ, կամ նա ցույց է տալու հասեատիրոջ այս կրիմինալի, մենք գիտենք ով է այս կրիմինալը, այդ շեֆը մաֆիայի, որ նստած է Էջմիածնում Գրիգոր Լուսավորչի աթոռի վրա, ձևանցնելով իրեն դերասանությունյանում, իբրև կաթողիկոս է նա, որ այս փողերով ինքը իրեն սեփականություններ է դիզում, գանձեր է դիզում երկրի վրա, այսինքն նա հավատք չունի բացարձակ, եւ երբ որ խոսում է այսպես մեծ բաներ, բրդում է մեծ-մեծ, ինչ պիտի ասում է Փաշինյանը աներ 5 միլիարդ դոլարով, որն է ասել է երջանկությանը իմաստը, հիմա ես այստեղից եմ ասում, քո այս տահակ, կուսակրոն, ուխտադրուշ, տականք, երջանկությանը իմաստը որն է, որ դու պորնիկան տուն ես այնտեղ պաստորեն, բոնժուր անունով կարքե Երևանում և լավ փող ես աշխատում, եվ իդեպ ասեմ, ուրեմն իրանք վիվիսկա չունեն, մասնավոր դնում են, երբ որ մարդը գնաց նկարները քաշեց, անմիջապես պահեցին, հեռախոսով ասեց բոնժուր հյուրանոցն է, բայց երբ որ մարդը գնաց լուսանկարները ունենա, պահեց, տեսեք, սա արդեն անօրինական, անօրինական արդեն դա գործ է, հա, դուք տեսել եք, որ հյուրանոցում վերցնեն և վերցնեն պահեն, ես չեմ էլ կասկացում, որ դա նույնիսկ ռեստրի մեջ գրանցված չի, որպես հյուրանոց, այսինքն շատ բաներ պիտի դուրս գա մեջտեղից, եթե նա սովորական շինություն է, ասենք, հա, բայց ինքը իբրև հյուրանոց է, օրնկատուն է օգտագործում, ստեղ արդեն մի քանի օտված պետք է լինի, այսինքն սա, ասում եմ, ես իրավապահներին եմ դիմում, քանի որ սա մեր իրավասության մեջ չի, հա, բայց մի բան մեր իրավասության մեջ է այսօր, քանի որ երկրում ստեղծված է աննախադեպ իրավիճակ, հա, ստահակները գործում են, ներկայիս իշխանության տակ փորում են, հիմա ես ասում եմ, ամպեր, անտուն, հայ մարդիկ, ովքեր որ այսօր ունեն շատ ծանր իրավիճակ, շատ ծանր կացություն, մեր սիրելի զավակները, այդ 13 սենյակ այնտեղ կան, խնդրում եմ, գնացեք, մեկը կոմենտների մեջ գրել, պիտի ջարդենք փշտենք, պետք չէ ջարդել փշտել, պետք է բռնագրավել, գնացեք ապրեք այնտեղ, գոնե ձմեռվա այդ ցուրտ օրերին, ով որ պայմաններ չունի տականալու եւ այլն, գնացեք ապրեք այնտեղ, սա ձերն է, ձեր փողերով է դա, նա պաստորեն Գարեգինը գողացել է փողերը ձեզանից, տվել է Կոմիտասի ձեռքը, Կոմիտասը պորնիկատուն է հիմնել, և մեկը չի ասմացը երեկ է կա, ես երեկի ասեն եմ մեկ, կիմանակ մեկը իմացանք, որ ներեղություն բանում է, ուրեմն Վատիկանում է կտնվում, ուրեմն սիրելի ժողովուրդ, սա լրջագույն խայտարակություն է,
սա վերին աստիճանի հայտարարությունն է, եւ գիտեք, ուրեմն ես նայում եմ, հա, հազարավոր մարդիկ կիսվել է իմ ելույթը, ոչ հիմա 35,000 մարդ դիտել է, լայքերը հազարավոր, գրառումները, ուրեմն մեկին կարդում եմ, Նորքի մասիվի հայորդիացտում, մի ստահակ, ես պատկերացնում եմ ով է, դա գրում այնտեղ ինձ հասնելով վիրավորանքներ, ուրեմն ձեզ պետք է այդ պատմությունն էլ պատմեմ, Նորքի մաս, քանի որ իրանք բացեցին, ես չէի ցանկանա, բայց այդ խուլիգան կնոջը պիտի երեսը պատրե, որը շնացել է Գարեգինի հետ ժամանակին Արարատյան հայրապետական թեմում, հա, դե նորայր քաղանային նշանակեց այնտեղ որպես հոգևորական, այս հայորդիացտու, այդ կինը կնոջ անուն Այդա է, տնորենը, ուրեմն երևի նա է թաքնվում այդ էջի տակ, եւ այնտեղից ինձ գրում է, որ ոնց այս մարդը հոգևորական, ես եղել չգիտեմ, տարբեր ապուշային բաներ հիմա մկրտել է մարդկանց, այսինքն ինձ մեղադրում այն չի մեջ, ինձ մեղադրում դրա մեջ, որ ստահակ է Գարեգինը, ես եմ մեղավոր, ես եմ օծել ձեռնադրել Գարեգինին կաթողիկոս ամենայն հայոց, կամ ես եմ իրեն ընտրել, ինձ մեղադրում է դրա մեջ, որ Գարեգինը բուծել է Պորնիկներ Կոմիտասան նման, սա ինչ է, Տեր Վաչե Հայրապետյան կար նույն իսում, որը եկեղեցու տակը օշական սրահն է, այդ սրահը եղել է բանդիտների սխոտկայի տեղ, եղել կեղծ եվրոներ են տպել այնտեղ մարմնավաճառներին, ինքը փողոցում աշխատացնում էր, աղջիկ էր աշխատացնում միսի մեջ, պրոմենադի վրա, պրոմենադ դես անգլես, ինքը ուրեմն այնտեղ հանցագործները զենքով բանով չեչենցիներ, ով ասես գալիս էր այնտեղ, այսինքն եկեղեցին սխոտկայի տեղ է դարձել, այդ մարդիկ ինձ պատմել են այն վարչությունը, որ այսօր էլ կա, այս համայնքն է պատմել ինձ, եւ դատ բացվեց այս քաղանայի վրա, Գարեգինը իրեն պաշտպանեց ատամներով, ասեց իմ իր սկեմը իմ պատիվն է, տեսեք այս մարդը ում է պաշտպանում, իսկ ինչի է պաշտպանել Վաչե Հայրապետյանին, ձեզ ասեմ գաղտնիկը, որտեղ միշտ որ Գարեգինը կգարնի, մինչև Մոնակո կգնար, Մոնտե Կարլոյի կազինոյում, չէ՞ որ նա միշտ գրվում է այնտեղ, սիրում է մսխի գումարը, իր ինքը չի աշխատել, չի քրտնել, չի տանջվել, ազգի փողը ինքը մսխում է կազինոների մեջ, եւ ուրեմն անառակներ տարել է իրեն Վաչեն, բայց Վաչեն շատ խելացի գտնվեց, ֆոտոները բաները քարշել, եվ ամեն անգամ իրեն այսպես ասում է, խելոք, գարիկ, խելոք, ունեմ ամեն բանը, ամբողջ պատմությունը սա է, ուրեմն տեսեք, գարիկ, ես այստեղից եմ ասում, խելոք, այդքան բանկո մասին գիտենք, եւ հիմա շատ մոտ ժամանակները մեզ պետք է խոստացան ամենայն դեպս, ես չգիտեմ, բայց շանսերը բավականին մեծ են, որ Գորիկ Հակոբյանի ընտանիքից մեկ անձը, որը այդ արխիվներին տիրապետում է, որտեղ ինքը արխիվավորում է բոլոր դոսիները, նա չեկիստ էր, հա, այդպես կոմունիստական, իսկապես այդ խմորից չեկիստական, նա բացի դրանից, որ ԱԱՑ-ում պահում էր, նա պատճեններ էր հանում եւ արխիվավորում էր իր անձնական արխիվները, կտրամադրի գոնե մի մասը, եւ տես հատորներ կան քո վրա, Գարեգին, ինչ են քեզ անելու, ուրեմն եթե դու չթողնես այս աթոռը, ես ասում եմ, մենք ստիպված կլինենք ամբողջովին խայտառակությունները դուրս բերել ջրի երես, եթե նա այս բանը չդերսեւորի, բայց նա բախկոտ մարդ է, փաստել է այսօրվա իր արարքը, եպիսկոպոսները սպասում են, չի գնում պատարակի, պատրվակը չբռնեց, չգիտի ինչ ասի, ստահակները ընդեղ չեն, չէ՞, միլիցեքի վրա հույս չունի, որտեվ գիտի միլիցեն չի խառնվելու, միլիցեն պետք է պաշտպանի կարգը, մենք խաղաղ ցույց պիտի անենք, մենք չի պիտի անենք ատրճանակի չենք կրակելու, ինչպես իրանք են, չէ՞, մեզ հատատան արել, որ պետք է գնդակահարենք, դանակ չենք քաշելու, պիտի դանակ քաշենք, էս անենք, էն անենք, հա, դրա համար, քանի որ ստահակները չկան, նա ծակն է մտած,
Ինչքան պիտի ցակը մտնես Գարեգին, ստահակներին բեր պարկածու, ասեցի քնապարկերով, վրաններով, ուտելիքով, տակշորով թող գան։ Գիշեր ցերեկ քեզ պիտի պահակություն անեն, որտեղ ժամ օրը չգիտես երբ ենք հայտնվելու քո մոտ։ Եվ այն օրը քեզ ինչ շան օրն են քեզ բերելու։ Հետևաբար սիրելի ժողովուրդ, ես ուզում եմ ձեր մեջ մարտական տրամադրություններ սերմացնելով միաժամանակ մեծ հույս տալ, աստուծով այդ հույսը տալ, որովհետև մենք այսօր տեսնում ենք մեր եկեղեցին կարիք ունի այսօր միջամտությանը մեր մարմնավոր, ոչ հավերժական կառույցը, որ չաղավաղեն վաղին խոսքերը, այդ մարմնավոր, այսինքն հանրային կառույցը կարիք ունի մեր փրկության։ Մենք պետք է հասցնենք, ազատագրենք պատանդ վերցրած այդ եկեղեցին, վերադարձնելով մեր ազգին։ Խնդրում եմ տարածեք, սփրեք, շեր արեք այս ուղիղ եթերը, հազարավոր մարդիկ մեզ պետք է դիտեն։ Եվ ես այսօր ուզում եմ ընթերցել ձեզ Հովաննու աստվածաբան ավետարանչի մի հատվածը, շատ կարճ, շատ համառոտ, որը ամփոփում է շատ մեզ համար հստակ դարձնելով կարևորագույն, ուրեմն միտքը փոխանցելով։ Եվ բանն մարմին եղև, եւ բնակյաց իմես, եւ տեսակ սպարս նորա, սպարս իբրև զմիասնի, լիշնորոք եւ ճշմարդությամբ։ Այսինքն Աստծո խոսքը մարմնացավ, Տիրոջ մասին է մեր խոսքը, մեր Տեր Հիսուս Քրիստոսի մասին։ Եվ բնակյաց իմես, մեր մեջ բնակվեց, եւ տեսանք իր փառքը, եւ այն ոչ մենակ տեսանելի է, նա շոշափելի է, որտեղ լի է շնորհքներով եւ ճշմարտությամբ, կատարյալ։ Ուրեմն Տերը, Աստծո խոսքը, Տերը պատվիրել է իր աշակերտներին, տարածել իր Աստծո խոսքը։ Իսկ վարդապետները, այս մարդիկ, որոնք կուրք են դարձել Գարեգին բես տահակի, չընտրված, ոչ լեգիտիմ կաթողիկոս կոչեցյալին ծառայելով, նրանք մոռացան իրենց առաքելությունը ինչի մեջ է, մոռացան իրենց վարքը, ինչպիսին պետք է լինի։ Ես չեմ կարող անշուշտ պահանջել սրբություն այս մարդկանցից, բայց նրանք չափանիշներ կան, դուք հասկանում եք, որ կուսակրոնությունը նշանակում է, եթե դու քո վրա վերցնում ես դա, դու պետք է հետևես, ուխտը չդրժես, եթե դու ուխտը դրժեցիր, կորած ես, որտեղ մի մեղքը ծնում է մյուս, ավելի ծանրագույն, իսկ հետո այն վերածվում է մահվան, հոգևոր մահ։ Հետևաբար, սիրելի ժողովուրդ, ես կուզեմ, որ դուք բոլորդ գիտակցեք, որ մինչև մենք չմաքրենք, չազատագրենք Հայաստանի առաքելական սուրբ եկեղեցին ստահակից, մեր երկրի մեջ չի կարող ձևավորվել բարոյական մթնոլորտ։ Չեն կարող մարդիկ դառնալ, ամեն մեկը դեպի ասում է, եւ դառնանք, երբ որ հրաժարվում ենք սատանայից, վերջացնում ենք այդ երեք անգամ ենք ընթերցում, հա, պատարակից աչ, հետո դառնանք դեպի լույս Աստված գիտություն, այսինքն ամեն մարդ զբաղվի իր գործով, ամեն ոլորտը, ամեն բնակավարը մեր կյանքում առողջանա, հա, քաղաքական գործիչները իրենց գործնեությամբ զբաղվեն, տնտեսագետները իրենց գործնեությամբ, սոցիալական ոլորտի աշխատողները, ընդ որում եկեղեցին մեծ դեր կատարություն պետք է ունենա այսօր հենարան լինելով մեր նոր անկախ պետականությանը, որը հայտնվել է ծանրագույն ճգնաժամային իրավիճակում։ Եվ այսպիսով ամեն մարդ ազատ լինի, այսինքն իր իրավունքները պաշտպանված լինեն, մարդկային բոլոր արժանապատվությունը վերականգնվի, արդարությունը տիրի, երբ կտիրի, երբ որ արդարադատության
այս պլատֆորմը, այս հիմքը, հա, ճշմարիտ պետության գործի, այսինքն օրենքների ճանապարով է դա լինում, որ ամեն մի անհատ մարդ լինի հոգևորական, թե լինի աշխարհիկ, եթե դուք, ուրեմն դուք խեղճ ժողովուրդ, դուք պետք է հարկերը վճարեք, ձեզ պետք է ճզմեն, հա, ինչի պետք է, եթե եկեղեցականներին թույլ են տվել այս նախորդ բանդիտական ռեժիմի կարկառուն ներկայացուցիչները զբաղվել բիզնեսով, ինչպես են նրանք խուսափում հարկերից, ինձ բացադրեք պատճառը, ինչի համար պետք է հերվանա Աստծուց, քիչ է դա, դեր հարկերը չվճարի, այսինքն զբաղվում է տնտեսական գործնեությամբ, բայց չի ուզում հարկերը վճարել պետության բյուջեն լցնել, որտեղ է դա գրված, որ օրենքով, որ օրենս գրքի մեջ է դա գրված. Ես նորից եմ ասում, եկեղեցին կարող է ունենալ, եկեղեցին, չփոթենք ոչ թե եկեղեցականներ, անհատ կղերականները, սեփականություններ, հողեր ունենա, հա, ֆերմաներ ունենա, գործարաններ ունենա, հյուրանոցներ ունենա, ոչ թե պորնիկատներ, կաբլիցի, նորմալ, ունենա եկեղեցին, աշխատեն աշխարական մարդիկ, ամբողջ եկամուտը, ամբողջ, եթե նույնիսկ հարկերից ազատված լինի, ուրեմն մինչև վերջի լուման պետք է գնա բարեգործական նպատակներով, այսինքն ծառայի ժողովրդին, նախ լավ աշխատավարձով մարդիկ աշխատեն այնտեղ, եւ այս ամենը ծառայի ձեզ, այսինքն ես ինչ եմ առաջարկում, երբ որ ասում եմ Գարեգինի ձեռից պետք է այդ բիզնեսները առնենք, ոչ թե դրամա, որ կանդենք, ավիրենք, այրենք, ոչ, եկեղեցին վերցնի իր ձեռքը, եւ մի պատասխանատու անձ լինի աշխարական, հա, այս բոլորը պետք է ծառայի մեր ժողովրդին, կարիքների համար, այսինքն ինչ որ գոյանա այնտեղից, եթե նույնիսկ պետությունը որոշի, որ հարկերը չվերցնի, շատ լավ, ուրեմն մինչև վերջի լուման պետք է գնա ձեր բարեկեցության համար, եւ այսպես շարունակ, դուք հասկանում եք, օգնությունը եկավ, եկեղեցին մի բանի կարիք ունի, ծրագիր է ներկայացվում, հա, ծրագիրի համաձայն նորոգություն պետք է լինի այս եկեղեցու, կամ չգիտեմ, անտեր թողել է կոթողները մեջ, ինչի ձեռ չի տալիս այնտեղ, փողերի լվացումը չի ստացվում լավ անել, ինչի է նորակառույց այդ անճաշակ ակուստիկայի կանոնները խախտված եկեղեցիները կառուցում, ասեմ պատճառը, որտեվ այնտեղ բանվորներին լավ խափում է, հա, կծում է, այսպես ասած, փողը չի վճարում, հարկերը չի վճարում, միլիոնավոր դոլարները գրպանում է, անվորակ նյութեր է առնում, փչացած եւ այլն, փաստերուն է, Մոսկվայի եկեղեցուն ոնց են կառուցել, տաջիկները բռնել այնտեղ եզրասը, որ փող չտա, էժան տա եւ այլն, դուք հասկանում եք ինչ է կատարվում, իսկ կոթողները թողնա, թողած, ինքը ինչ է անում, քանդել է միջին դարերի հատակը, Մայրաթոր Սուրբ Էջմիածնի, գիտեք, բանվորները ասում են, սրտից արուն էր գալիս այդ մարդիկ, չեն ուզում դա քանդեն, ստիպել է իրենց, որ հատակը քանդեն, սա, ես ասեցի արդեն, սա հանցագործություն է ազգի դեմ, պետության դեմ, որովհետև սա արժեք է, սա պատկանում է հանրայինն է, հա, Աստուն է, բացի դրանից, որ հոգևոր մասը մի կողմ դնենք, որ դա սրբապղծություն է, նա պղծել է, երկրորդ մասը դա արժեք է, հնություն է, աշխարհում ոչ մի տեղ չկա, որ հինը դու քանդես, ավիրես, այլանդակես, ապականես, դու նորը կառուցի, հնի հետ ինչ գործ ունես, չկա ոչ մի անկյուն, չեք գտնի աշխարհի մեջ, մանեք եք ցանկացած եկեղեցի, սա ինչ է, ուրեմն ես ասում եմ, այս մարդը, որ իրեն համարում է շինարար կաթողիկ, դուք հասկանում եք, սա փաստերի աղավաղումն է, սա հայոյանք է Սուրբ Հոգուն, սա ձեր առնելիք է, ազգին ձեր են առնում, ի՞նչ է իր շինարար լինելը, շինարարը նա է, որ նա քանդում է միջին դարերի հատակը, շինարարը նա է, որ նա փողեր է աշխատում սև, այս օլիգարխներից, բաներից լվանալով
կառուցում է մի բան, հա, օբյեկտներ են իր համար, եկեղեցիներ չեն։ Սամբել Կարապետյան հուշարձանագետին այդպես էլ ասում են, երկայն օբյեկտ են կառուցում։ Այսքան միլիոն, կարող եք նայել այդ տեսահոլովակը։ Այսքան միլիոն դոլարի շնարություններ եմ անում եւ այլն։ Իսկ բանվորները դուք շատ լավ գիտեք այդ խայտառակ պատմությունը, որ նույնիսկ Բարքավաճ Հայաստանից մի կուսակցական, որը շինարական ֆիրմա ուներ, Նոր Հայաստան Նոր Հայրապետ նախաձեռնությանը միացել էր, եկել էր մեկ անգամ միտինգին Երևան, հետո Գարեգինը դրան կանչեց, խափեց, ասեց փողերը կտանք, էս կանենք, այն կանենք եւ այն, որ բանվորները կատաղած չգան իջ միածին։ Ո՞տե պիտի իրա ոնտների տակ առնեին այդ բանվորները, հա։ Խափել է մարդկանց, աշխատացրել է, փողը չի տվել, այսինքն սրիկա է, ստահակ է։ Դուք հասկանում եք ում հետ գործ ունեք դուք։ Սատանան քիչ է, նա ավելի հմուտ է, նա սատանայից շուտ է երևի ծնվել։ Ուրեմն, սիրելի ժողովուրդ, սա ավելի քան լուրջ է, սա շատ լուրջ է այս ամենը, եւ պիսակատակով կասեմ, որպեսզի մենք բոլորս տրամադրությունները չգցենք եւ այլն, բայց ես ասում եմ, սա հրատապ լուծում է պահանջում, հրատապ վիրահատություն, արմատախիլ անել այս չարիքը մեր եկեղեցուց։ Հետևաբար, սիրելի ժողովուրդ, մարտական տրամադրություններով այսօրվա իշխանությունները, նրանք իրեն չեն օգնելու, ձերքը չեն բռնելու, այսպես ասած, որտեղ մի անգամ արդեն վառվել են, չէ՞, օց են տակացրել, վերջը նա խայթել է իրենց։ Նիկոլ Փաշինյանը իրեն պաշտպանել է այն ժամանակ, Նոր Հայաստան Նոր Հայրապետ շարժումը վիժեցնելով, հետո էլ նա վերցեց իրեն, տակ սկսեց քանդել, եւ ոչ թե տակից, բացահայտ։ Հետևաբար, սիրելի ժողովուրդ, ուրեմն հետամուտ եմ լինելու այդ Կոմիտասի, առասկրուտկան գնալու է այս գործի։ Նա պիտի ցուցմունք տա Գարեգինի վրա շատ։ Իր գլուխը մենակ այդպես է ազատելու, Կոմիտաս, կգաս սատանայությունները Գարեգինի հատ-հատ ասելու ես։ Այլապես կործանելու են քեզ, բանտի դուրն ես հայտնվելու, փթելու ես բանտում։ Այդ կուզեմ, որ այդքան տարածեք այս նյութը, որ Կոմիտասը դա լսի։ Ես քեզ խոստանում եմ, այդ Կոմիտաս, քեզ Կոմիտաս վարդապետը երկնքից անիծում է գիշերցերեք, որ դու անարժան իրանունն ես կրում, ճիշտ է, ձայնը լավ է, բան չունեմ ասելու, երևի բոլոր շնորներից միակ շնորքը որ ունի, լավ ձայն ունի, բայց դա միակն է, մնացածը բոլորը բացասական կողմեր են։ Այնուամենայնիվ, սիրելի ժողովուրդ, ես կուզեմ, տեսեք, ես օբյեկտիվ եմ, չէ՞ խոսում միշտ, ես կուզեմ այսօր ձեզ ավելի զորացնել, որ մենք հաղթելու ենք, մեր պայքարը լինելու է մինչև վերջ, մենք չենք ընկրկելու, մենք չենք, այսպես ասած, ինչ-որ մի ճանապարհով մեզ հետ լեզու գտնեն կամ մեր գրպանը փող դնեն, մի քանի միլիոն դոլար դնեն, մենք լուր մնանք, չի լինի այդ բանը, չի լինի։ Ինքը թող դա մոռանա, եթե նույնիսկ իր մտքի թելից դա անցնում է, այսպես ասած, նա թող լավ իմանա, մեր երկիրը պետք է մաքրվի, եւ սկսում ենք մաքրազարդումը Հայաստանի Հանրապետության թավիշին վերջ տալով եկեղեցուց, եկեղեցին պետք է լինի սուրբ, թող Տերը պահաբան լինի մեր ժողովրդին այսօր այսքանը, եւ կաղոտքով աղոտքով կվերջացնենք։ Սուրբ Խաչի Վսաղաչի Սուգստերզի Սովակ Պրգեսեզ Մեզի Մեղած և Կեցուս Ձեր Շնորհիվ Ողորմության Բյուրո Ամենակալ Տեր Աստված Մեր Կեցուե Ողորմիա, Պահպանյազ Մեզ Քրիստոս Աստված Մեր Ընդովանյա Սուրբ և Պատվագան Խաչի Վտքովի Խաղաղության, Փրկյա և Ազատյա Հերիվելի Վաներևույթ Թշնամյած, Համենայն Վտանգից, Հիմանդությանց, Նեղությանց և Փորձությանց, Արժանավորյա Գողության Փառավորելոս Քեզ Ընդհոր Իմը Սրբոք Վույդ, Այժմ և Միշտ Եվ Ավիտյանս Հավիտենից, Ամեն։ Աչ նարարչական, բազուկը սպրչական, Սուրբ Խաչը դերունական լինի ձեզ պահաբան, այս մետև մինչև Հավիդյան, Ամեն։ Տերը օրհնի բոլորիդ, բարի խաղ գիշեր, տարածեք, սպրեք, շերարեք այս ուղիղ եթերը, ձեր բարի գրառումներով և դրական լայքերով բարձրացրեք այն, հազարավոր մարդիկ պետք է կիսվեն նաև, որ Կոմիտասն էլ և իր ստահակ
Շեֆը Գարեգին Բեն շատ լավ լսի, ուրախանա, ինչ է իրեն սպասում, սև տարի է լինում, ասեցի չէ, իր մահվան կաթողիկոսության, չշտում եմ, տարին է դա, 21 թվականը, նույնը եզրասին է սպասում, կործանումը, այսպես, և ուրեմն կհանդիպենք վաղը, մեզ ժամին, ժամը 10-ին երեկոյան Երևանի ժամանակով, բարի եղա, գիշեր, Տերը բոլորի հետ, ստեսություն։